Ես կարծում եմ եւ ուզում եմ ավելի ճիշտ, որ մենք օրենքները ընդունենք ոչ թե այսօրվա կամ կարճաժամկետ կտրվածքով, այլ նայելով դեպի առաջ, օրինակ 25 տարի հետո, 50 տարի հետո։ Տեսեք, մեր խնդիրը ոչ թե դեք ասենք այսօրվա վիճակով մտնենք այն ընտանիք, որտեղ որդի է զոհվել, գիտեք, տարբեր ընտանիքներ կան և տարբեր էմոցիոնալ ֆոն կա ամեն ընտանիքում։ Ես ընտանիքներ գիտեմ, ծնողներ, որոնք ասում են, որ մեր որդին, որդիները պետք է անպայման ծառայեն և լիարժեք ծառայեն։ Կան, որ ասում են, էլ երբեք թույլ չենք տա, որովհետև իրանց հոգեվիճակը, և այստեղ կարևոր արդեն, որ պետությունը պետք է դերակատարում ունենա։ Գիտեք, ես կարող եմ ասել, որ իմ որդին պետք է անպայման գնա ծառայի, բայց պետությունը ասի, պետք է այստեղ ասի, կներեք, դուք չեք որոշում, որովհետև շատ ներողություն, ձեր բարոյա հոգեբանական վիճակը ձեզ էմոցիոնալ դաշտ է տեղափոխել, և մենք ավելի սառը լինելով պետք է որոշենք, թե ձեր մյուս որդին կամ որդիները ինչպես պետք է ծառայեն։ Եվ այստեղ ուզում եմ ես շեշտեմ, որ ինչպեսի վրա, որովհետև ամեն դեպքում ես վստահ եմ, որ Հայաստանում բոլորը պետք է անցնեն զինվորական ծառայության։ Այս դեպքում, հա, ես անկեղծանամ, դեմ եմ ընդհանրապես, որ կանայք ծառայեն բանակում։ Հա, խոսքը արական սեռի ներկայացուցիչների մասին է, և մենք այստեղ պետք է օգնենք այս ուսումնական գումարտակներում, եթե պետք է պաշտպանության նախարարությունը մեզ կօգնի ավելի հստակ ձևակերպում տանք, թե դա ինչ է այդ ուսումնական գումարտակը, և թույլ տանք, որ մարդը ծառայի։ Ես կրկնում եմ, ես կողմ եմ, որ բոլորը Հայաստանում ծառայեն, և այս մեր ռեֆորմը, որ անում ենք և ուզում ենք անենք, պետք է ավելի լավը, ավելի ուժեղ դարձնի մեր բանակը, որտեղ ձգտեն ծառայել բոլորը, և նույնիսկ նրանք, ովքեր չեն ուզում այս կամ այն պատճառով, իրենք հասկանան, որ իրենք չեն կարողանա կյանքում որոշակի հաջողությունների հասնել այս ու այն ոլորտներում։ Դրա համար եմ ես ասում, եկեք չշտապենք, եկեք մենք հնարավորություն տանք, որ օրինակ ծառայեն։ Տեսեք, եթե զոհված հերոսի եղբայրը գնում է ծառայում է, գիտեք, ես չեմ կարծում իրեն ինչ-որ մեկը լավ կզգա, եթե ուսումնական այս կամ այն պատրվակով կամ չգիտեմ պատրվակով չէ իրոք այդ պատճառով, ինքը ընդհանրապես չծառայի։ Այս խնդիրը եկեք լուծենք։ Ես այո, սկզբից ասեմ, կներեք մի քիչ ավել խոսեմ, բայց այո, մենք պետք է, եթե նույնիսկ հայրը ասում է, ոչ, իմ որդին պետք է գնա և մարտական առաջադրանքներ կան, մենք պետք է թույլ չտանք, որովհետև մենք խնդիր ունենք նաև լիարժեք ընտանիքներ ձևավորելու, և աստված չանի դժբախ միջադեպ կամ չգիտեմ առաջադրանք կամ դիվերսիա, և հանկարծ մենք ինչ ենք պատասխանելու այդ ընտանիքին, կամ մենք մի բջիջել ենք կորցնում ընտանիքին։ Ես դրա համար եմ ասում, ուսումնական զորամասում ծառայելը շատ կարևոր է, որովհետև ես երազում եմ, ես գիտեք ամենաշատը այն մարդկանցից եմ, որ երազում եմ հավերժ արժանապատիվ խաղաղության մասին, բայց Աստված չանի, եթե հայրենական պատերազմ լինի, բոլորը պետք է զենք բռնել իմանան Հայաստանում։ Շնորհակալություն։